Փառք Քրիստոսին, շնորհակալ եմ ամեն մեկիդ համար, որ այստեղ եք։ Ուզում եմ այսօր ձեզ հետ միասին քննարկենք մի հետաքրքիր թեմա՝ Աստծո սքանչելի խոսքից, և այդ հիմքը պիտի վերցնենք ավետարանի, Ղուկաս ավետարանիչի պատմության առաջի գլուխը։ Հիմնական նպատակս է ձեզ հետ միասին քննարկելու հանդիպումը մարդու և Աստծու, այն ընտրությունը, որ Աստված կատարում է, ինչ է կատարվում մարդու հետ, երբ որ մարդը հանդիպում է Աստծուն։ Մենք նման հանդիպումներ տեսել ենք Մովսեսի կյանքում, տեսել ենք Գեդեոնի կյանքում, հետաքրքրասիրությունը Մովսեսին տարավ դեպի կրակը, ինչ է կատարվում, մորենին այդվելով չի ավետվում, չի վերջանում, ինչ է կատարվում, երբ որ հրեշտակը խոսում էր Գեդեոնի հետ, կարծում էր, թե մարդ է։ Տեսնում ենք հանդիպումը Սամսոնի հոր և մոր հետ, ինչ է կատարվում, երբ որ մարդը մտածեց, որ ինքը պիտի մեռնի, որովհետև Աստծու հետ գործ ունեցավ, տեսավ Աստծուն մարմնավորված։ Եվ ահա մենք գալիս ենք դեպի նոր ուխտ ու տեսնում ենք կտակարանի մեջ ներկայացված հանդիպումը Զաքարիայի հետ։ Գաբրիելը ուղարկված էր Զաքարիայի մոտ, որպեսզի նրան խնկարկման այդ սեղանի մոտ, այդ զոհասեղանի մոտ ոսկյա ներկայացվի այն, ինչ Աստված ուզում էր անի նրա կյանքի մեջ։ Ինչու էր Աստված ընտրել Զաքարիային, ի՞նչն էր պատճառը։ Գրված է, որ նրանք կին և ամուսին և կին արդար էին։ Շատ դժվար է, որ ընտանիքի մեջ ամուսինը և կինը մնան նույն հիմքի վրա, նույն ճանապարհով գնան։ Այդպիսի ևս մի զույգ մենք տեսնում ենք, ինչպես Ակյուղասը և Պրիսկիղան։ Մենք դա նույնիսկ չենք տեսնում Պետրոսի և նրա կնոջ միջև։ Նրա կնոջ մասին ոչինչ չկա վկայված, պարզապես որպես կին նրա հետ պատտվում էր տեղիստեղ, բայց Պրիսկիղայի մասին Պողոս առաքյալը վկայում է, որ Ակյուղասի հետ հավասարազոր պատրաստ էին իրենց կյանքը զոհաբերեն Պողոսի համար։ Հիմա տեսնում ենք, որ Զաքարիան և իր կինը ապրում էին մի կյանք, որը համապատասխանում էր Աստծո խոսքին, և նա քահանայպետ էր, և նա Աստծո մեջ էր, բայց պտուղ չունեին, իսկ անպտղությունը համարվում էր անարգանք, որ նրանք անարգված էին Աստծո կողմանե, քանի որ նրա կնոջ արգանդը Աստված փակել էր, նա չէր ծնանում, և արդեն ծեր էին, և Աստված ուղարկել էր նան։ Բայց այստեղ մի հետաքրքիր պարագա կատարվեց, նա չհավատաց Աստծուն, որի պատճառով համրացավ, մինչև որ ծնվեց Հովանես Մկրտիչը։ Անդրադառնանք մեկ այլ բանի։ Տեսնում ենք, որ նույն հրեշտակը ուղարկվեց Գալիլեայի Նազարետ քաղաքը, մի կույսի մոտ, որի անունն էր Մարիամ։ Եվ նրան ողջունեց, և Մարիամը այդ ողջույնը ընդունելուց հետո մտածեց, ինչ է նշանակում այս ողջույնը։ Եթե Զաքարիան լինելով քահանայապետ այնտեղ սկսեց խառնվել իրար, որովհետև տեսավ Աստծու հրեշտակին, իսկ այստեղ Մարիամի դիրքը ուրիշ էր, նա այդպիսի վիճակների մեջ չհայտնվեց, չեմ կարողանում հասկանալ, ինչու քահանայապետը նման ոչ բարձր հոգևոր վիճակ պիտի ունենար Աստծու հետ հաղորդակցության, իսկ այստեղ հասարակ մի մահկանացու, մի սովորական հավատացյալ մարդ, նա պիտի այդպեսի դիրք ունենար, և Աստծու ներկայությունը պիտի նրա համար լիներ այնպես, ինչպես թե սովորական բան։ Սա նշանակում է, որ Մարիամը ուներ այդ հաղորդակցությունը Աստծու հետ, և դա սովորական չէր։ Նայենք, երբ որ Զաքարիային ասվեց, որ նա զավակ պիտի ունենա, նա ասեց, ինչպես պիտի կատարվի դա։ Ինչպես պիտի կատարվի դա։ Որովհետև ինքը ծեր էր, և կինը նույնպես ծեր էր, չհավատաց։ Դրա պատճառով էլ Աստված ասեց, որ համր պիտի լինես, մինչև որ նա ծնվի, և այդպես էլ եղավ։ Այս մյուսը Մարիամին, երբ որ ասվեց, որ դու պիտի զավակ ծնանես, այն էլ դեռ չամուսնացած վիճակով, ընդամենը նշանված էր,
Նա ասեց. Բայց չէ՞ որ ես տղամարդ չեմ ճանաչում։ Նա կույս էր, նա մաքուր էր, նա սուրբ էր, նա անարատ էր։ Եվ Աստծո հրեշտակը նրան պատասխանեց ամենակարողի զորությունը կգա քո վրա, սուրբ հոգին։ Եվ ծնված զավակը սուրբ պիտի կոչվի, սուրբ է նա։ Նայում ենք, որ մայրամ ինչպեսի դեր գրավեց, նա ասեց, թող լինի ինձ հետ իմ տերոջ խոսքի պես։ Թող լինի քո խոսքին պես։ Բայց եկեք մի քիչ լայնացնենք այս խոսքը։ Բերեք մի քիչ այս խոսքին լայնացնենք, որպեսզի մենք տեսնենք, ով է Մարիամը որպես մարդ։ Ելից գիրք 21-րդ գլուխ, առաջինից 6-րդ խոսքեր։ Մենք նայում ենք այսպես. Եթե քո եղբայրը աղքատանա և գա քեզ մոտ, դառնա ծառա ստրուկ, ապա թող 6 տարի քեզ մոտ աշխատի և 7-րդ տարին նրան ազատ արձակես։ Աստուքս խոսքը ասում է, որ դու նրան ձեռնունայն չարձակես, այլ նրա հետ նվերներ դնես։ Բայց մի հետաքրքիր օրենք. Եթե Տերը նրան տվել է կին և այդ կինը նրա համար ծնել է տղակներ ու աղջիկներ, թող տղակները և աղջիկները ու կինը մնան իր տերոջ մոտ և ինքը թող գնա ազատ։ Բայց եթե ինքը ասի, սիրում եմ իմ տերոջը, սիրում եմ իմ կնոջը և իմ երեխաներին և ուզում եմ քո ծառան մնամ, ապա թող նրա ականջը ծակի հերյունով տրանդիկների մոտ և նա հավիտյան այնտեղ մնաց առա։ Այս օրենքը շատ դաժնաբարո մի օրենք է թվում առաջի հայացքից։ Բայց երկրորդ հայացքից մենք նայում ենք այսպես. Նա ուզում է դառնա ծառա, հավիտյան ծառա, բայց դա գրված է ռապ, վեշնի ռապ, այսինքն հավիտյան ստրուկ, մեկը, որ իր կամքը պետի չունենա, մեկը, որի կամքը պետի լինի տերոջը կամքը, հավիտյանս հավիտենից։ Անդրադանանք Մարիամին։ Այստեղ Մարիամը ասեց այս խոսքերը. «Се раба Господня, да будет мне по слову твоему». Ահա ես տերոջը ծառանչը, ստրուկն եմ, ստրկուհին։ Ահա ես տերոջը ստրկուհին եմ, թող ինձ լինի քո խոսքին պես։ Եթե միայն նայենք այս համոզմունքին եւս համաձայնությանը, մենք կնկատենք, որ կինը, որը առանց տղամարդու պիտի զավակ ունենար, նշանակում է նա շնացել էր, որ ամուսին չունենալով նա գնացել էր այդ քայլին, որովհետև Հովսեփը դեռ նրա ամուսինը չէր, նշանացն էր ընդամենը, և նրանք դեռ իրավունք չունեին իրար հետ կապ ունենային, որպեսի երեխա ունենային։ Այս դեպքում Աստվածաշունչը ուղղակի ներկայացնում է որպես դավաճանություն դեպքը։ Դրա համար իմանալով այս մասին, հասարակությունը հրեական պիտի քաշեին Մարիամին դեպի կենտրոն և պիտի քարերով նրան քարքոցելով սպանեին։ Անշուշտ Հովսեփի գլխավորությամբ։ Եվ տեսեք ինչ է կատարվում այստեղ։ Այս իմանալով հանդերձ, այսպիսի իրավիճակում գտնվելով հանդերձ, Մարիամը ասեց Աստծուն այս խոսքերը. «Се раба Господня, ահա ես տերոջը ստրկուհին եմ»։ Այսինքն տերոջը սեպականությունը, ես քո սեպականությունն եմ Տեր, վարվի ինձ հետ ինչպես կամենում ես, եթե ուզում ես, որ ես մեռնեմ, ես պատրաստ եմ, ահա ես, իմ կյանքը քո նժարների վրա դրված, ինչ կշիռ, որ կտաս իմ կյանքին, այդ կշիռնը ես կունենամ, ուզում ես զոհասեղանիդ, ահա ես քո զոհասեղանին եմ, ես քո զոհն եմ, վարվի ինձ հետ ինչպես կամենում ես, ահա ով էր սուրբ կույս Մարիամը որպես մարդ»։ Զաքարիային երբ որ ասվեց խոսքեր, նա չհավատաց։ Մարիամին երբ որ ասվեց խոսքեր, նա լինելով վտանգի տակ, նա ոչ թե հավատաց, այլ ուղղակի պատասխան տվեց. «Ահա ես քո ստրկուհին եմ»։ Եթե գնում ենք Ելիս գիրք 21-րդ գլուխ, մենք նկատում ենք, որ տվյալ անձնավորությունը իր կնոջ և երեխաների պատճառով էր գալիս։ Տերոջը նկատմամբ այնտեղից բարի կստանալու պատճառով էր գալիս ստրուկ դառնալու հավիտյան, իսկ այստեղ ինչ բարիքի մասին էր խոսքը, երբ որ ինքը լինելով երիտասարդուհի, ինքը լինելով իր ծաղկում տանկի մեջ,
ոչ թե ծերացած, ինչպես Զաքարյան կամ որևէ ուրիշ մարդ։ Նա լինելով այդպես, որ առջևում կյանք կա եւ վայրկ, որ պիտի ապրեր, նա պատրաստ էր մեռնելու Աստծո համար, իմանալով հանդերձ, որ իրեն կարող են քարերով սպանել։ Շատ ցանրագույն երևույթ, մի բան, որ մարդը իսկապես նվիրյալ պիտի լինի։ Ինչ կարծիք եք, իմ բարեկամներ, հարց եմ տալիս ձեզ, արդյոք այդ ժամանակ Իսրայելի մեջ ուրիշ կույս աղջիկներ չկային, կային շատ-շատերը, շատ-շատերը։ Այնտեղ կամ հարվում էր շնությունն ու պորնոգրաֆիան, կամ հարվում էր, եթե կանգամ կային այնտեղ այդպիսի իրավիճակներ, մերթնդմերթ լինող, բայց հիմնական մարդիկ ապրում էին բարոյական նորմերով եւ բարոյական օրենքներով։ Բայց ինչու Աստված ուղարկեց իր հրեշտակին հենց այս կույսի մոտ, որովհետև չկար գոնե մի կույս անձնավորություն, մի աղջիկ անձնավորություն, որ ունենար Աստուն նկատմամբ այսպիսի նվիրվածություն, որը պատրաստ լիներ մեռնելու հանուն Աստծո կամքի իրագործման, հանուն այն խոսքի իրագործման, որը իրեն ասվեցավ, որ ամենակարողի զորությունը պետք է գա, թող լինի ինձ քո խոսքին պես, ահա ես Տերոջը ստրկուհին եմ, Սե ռաբա Գոսպոդնյա։ Մենք պիտի նայենք այս հարցին։ Շատ գեղեցիկ է սա։ Ինչ է կատարվում քո կյանքի մեջ, երբ որ Տերը քեզ կանչում է ծառայության։ Ինչ է կատարվում քո կյանքի մեջ, երբ որ Տերը քեզ ցույց է տալիս երազ։ Երազով քեզ Տերը ցույց է տալիս, թե ինչ պիտի անես դու։ Ինչ է կատարվում քո կյանքի մեջ, երբ որ Տերը քեզ տալիս է մարգարեություն, մարգարեի միջոցով, թե ինչպես պիտի վարվես։ Ինչ է կատարվում քո կյանքում, երբ որ Տերը քեզ ուղակի խոսում է քո սրտին, քո մտքին, քո հոգուն, թե ինչպես պիտի վարվես։ Հռոմեացի 8-րդ գլուխ 14-րդ խոսք. «Անոնք են Աստծո որդիները, որոնք որ Աստծո հոգով կվարվեն, կշարժվեն»։ Դու շարժվում ես Աստծո հոգով։ Դու գիտես, որ դու Աստծո որդի ես։ Այդ վկայությունը, որպես որ է, որ դու Աստծո որդի ես, ստացած ես Տերոջից։ Դու տեսնում ես, որ դու շարժվում ես Աստծո հոգով։ Պատրաստ ես արդյոք քարկոցվելու հանուն նրա, որ Աստծո խոսքը քո կյանքում իրականանա։ Թե ինչ որ բարիքներ ես Տերոջից սպասում, այդ պատճառով քեզ տալիս ես ստրկության։ Որն էլ սա, որ պարտադիր ձևով քո կյանքում պիտի իրականանա, դրա պատճառով պիտի համրանաս ու համր պիտի լինես, ինչեւ որ ծնվի մեկը, որը պիտի պատրաստի մեծ պլացդարմ Քրիստոսի համար, որը Հովանես Մկրտիչը։ Քո հոգու պատողը ո՞րն է։ Հասկանում ես, որ Տերը սպասում ունի քեզանից։ Հասկանում ես, որ երբ որ Աստված գալիս է քո մոտ, ուրեմն քեզ տվել է համապատասխան ատրիբուտիկա, ուրեմն քեզ տվել է համապատասխան լծակներ, համապատասխան գործիքներ, քեզ տվել է, որպեսզի դու կարողանաս դա տանես։ Եթե Տերը կոնկրետ քեզ տալիս է հայտնություն որևիցե հարցի նկատմամբ, ուրեմն Տերը քեզի համար համապատասխան հնարավորություն է ստեղծել, որպեսզի դու դա կատարես։ Եթե Տերը Գեդեոնին տարավ, որպեսի Գեդեոնով փրկագործի Իսրայելը, քանի անգամ Տերոջը փորձեց, բայց տրված էր դա, եւ վերջի գործիքը, որ Տերը նա ընտվեց, դա թշնամու բանակից զինվորի տեսած երազներ եւ այդ երազի բացատրականը։ Այսինքն ամեն բան արդեն արված էր։ Մնում էր ընդամենը հնազանդվել Տերոջը։ Մեր կյանքի մեջ մեզ տրվող ծառայությունները, մեր կյանքի մեջ մեզ տրվող ամեն բաները, ինչ որ երկնքի արքայությունը, Աստծո թակավորությունը տարածելու համար է, մեզ տրված է ամեն հնարավորություն եւ ամեն ընդունակություն այդ կատարելու։ Եթե անգամ մեզ տար, եթե անգամ մեզ տրված են փորձություններ, մենք հիշենք, որ Աստվածաշնչի մեջ Պողոս Հրակյալը ներկայացնում է այսպես, թե մեզ տրված է ոչ մենակ հավատալ անոր անվանը, այլև տարապել անոր անվան համար։ Անգամ սա որպես տարապանք, անգամ սա որպես գործիք մեզ տրված է, որպես գործիք եւ որպես պարգև։ Պարգև, որը բոլոր պարգևներից տարբերվում է։ Եվ այս պարգևը մենք կարող ենք օգտագործել նրա համար, որպեսզի Տերոջը հավատարիմ գտնվենք։ Եթե մենք գիտակցենք, որ մեզ տարապանքը տրված է հանուն մի բանի, որպեսզի մենք Տերոջը հավատարիմ գտնվենք։ Այսինքն ինչպես մեզի տրված է, եթե տրված է սա պարգև է, եթե մենք տարապանքը ընդունում ենք որպես պարգև, մենք արդեն այդ տարապանքին ոչ թե հակառակվում ենք, այլ տարապանքի մեջ հավատարիմ ենք գտնվում Տերոջը,
Իսկ եթե մենք մտածում ենք, որ դա պատահական երևույթ է մեր կյանքի մեջ, ինքսինքան կաշխատենք ինքնապաշտպանության անցնենք եւ ինքնաարթարացման, ինքնասրբացման process-ներով ուրնանք տերոջը կամ հակառակվենք դրան։ Մարիամը կարող էր նույն ձևով վարվել, մտածելով հանդերձ, որ դա սուտ չէ, որ Աստված նման բաներ չի անում, որ Իսրայելի մեջ նման օրենքներ չկան, չէ որ ինքը Ահարոնի ցեղից է, ինքը օրենքներին շատ մոտ է, ինքը գիտի օրենքները։ Եվ ըստ օրենքի բոլորը պիտի կրթված լինեին, Աստծո մեջ բոլորը պիտի գրագետ լինեին Աստծո օրենքների մեջ։ Եվ ինքը իմանալով այդ օրենքները կիմանար, որ հրեշտակը Աստծո խոսքի հիման վրա չի ասում, որ Տորան այդ մասին չի խոսում, հնգամատյան այդ մասին չի խոսում, հնգամատյանը խոսում է, որ միայն կինը կարող է ընդաբերի, երբ որ ինքը ունենա ամուսին, տղամարդ, իսկ այստեղ պիտի կատարվեր գերբնական քայլ ու առանց տղամարդու նա պետք է ունենար երեխա։ Ինչպեսի հավատամք, ինչպեսի Աստված ճանաչողություն, ինչպեսի բարձունք տերոջ հետ շփման ու մտերմության, որ մարդը սա ընդուներ։ Նույն պրոցեսը կատարվեց, երբ որ Իսրայելի մեջ 3 տարի ու 6 ամիս երկինքը փակվել էր, նույն պրոցեսը։ Եվ Քրիստոսը մեր հայացքը ուղղում է հենց այս հարցին, նա ասում է. Արդյոք Իսրայելի մեջ չկային որբևարիներ այն օրերին, երբ որ երկինքը փակվեց 3 տարի ու 6 ամիս, եւ Եղեան ուղարկվեց որևիցե ոչ թե նրանց մեկի մոտ, այլ Սիդոնացիների Սարեպտա քաղաքը, այնտեղ, որտեղ պաշտում էին Սատանային, որտեղ կրապաշտությունն էր, եւ այնտեղ կար մի կին, մի որբևարի, որը Եհովային այնքան հավատարիմ էր, այնքան մտերիմ, ինչպես Իսրայելում ոչ մի կին, ահանդության պատճառը։ Ահանդության պատճառը, որ այդ կինը կարողացավ ոսկուցել թանկ գին ունեցող ջուրը 3 տարի ու 6 ամիս, չկար ջուր, ջուրը նա բերեց, զոհաբերեց Աստծո մարդու համար, որպեսզի նրան ջուր խմեցնի, եւ վերջի բուր ալուրը եւ վերջի մի փոքր յուղը չխնայեց, որ բերեց։ Ինչպեսի հավատք, ինչպեսի հավատամք, ինչպեսի նվիրվածություն Եհովային, այն էլ դևերի մեջ, այն էլ կրապաշտների մեջ, այն էլ սատանայի պաշտների մեջ, որոնցից վերցված էր այդ ժամանակ Իսրայելի թագավորի կինը, Ակաբի կինը, Հեզաբելը, որը ոչնչացնում էր Աստծո բոլոր մարգարեներին։ Ինչպեսի մեծ հնարավորություն կար այդ մարգարեին հանձնելու ուժային ստրուկտուրաներին ու մեծ գումար աշխատելու, մեծ հնարավորություն ունենալու ու թագավորի աշկին բարձանալու, երբ որ Եղեի կյանքը փնտրում էին։ Բայց չարվեց, այլ ծառայություն մատուցվեց։ Ահա գալիս ենք Մարիամի մոտ, տեսնում ենք, որ այս պրոցեսն էր, որ Եհովան հենց այնպես չէր, որ ընտրությունը կատարեց սրա վրա։ Տերը երբ որ ընտրում է քեզ որևէսը գործի համար, նա գիտի ինչ է անում։ Տերը երբ որ քեզ վերցնում է, որպեսզի դնի տեղի ստեղ, կամ ասի որևէսը գործողություն դու կատարես, նա գիտի ինչու է քեզ վստահում եւ ինչ է քեզ տալիս։ Երբեք մի տրտնջա տերոջ առջև, երբեք մի տրտնջա տերոջ առջև։ Պիտի իմանաս ու պիտի հասկանաս, որ Տերը քեզ արդեն զինել է իր գործիքներով, արդեն տվել է, եթե մի տեղ քո հեղեղատը, կչոր հեղեղատը, որից դու խմում ես, պիտի չորանա, Աստված քեզ կտանի մեկ այլ տեղ, որտեղ ջուր կտա, որտեղ բոլորը ջրի կարիք ունեն, իսկ դու ջուր կունենաս, դու ջուր կունենաս։ Այնտեղ գրված է, որ յուղը չպակասեց, ալուրը չպակասեց, բայց չի գրված, որ ջուրը չպակասեց, բայց մենք տեսնում ենք, որ ջուրն էլ չպակասեց։ Օրհնյալ Տերոջ անունը, ուրեմն թողտերը փառավորվի քո մեջ, ուրեմն հիշի, երբ որ Տերը քեզ տալու է որևէ տեղ, որևէ ծառայության մեջ, ամուր մնա այդ ծառայության մեջ, ետ մի կանգնի բոլոր դժվարություններին հակառակ, բոլոր process-ներին հակառակ կանգնի Աստծու համար, Աստծո դաշտի մեջ, եւ Տերոջ հավատարմությամբ Տերոջը գործը կատարի։ Թողտերը օրհնեմ ես, որպես ընկալենք այս խոսքը, այս խոսքերով կանգնենք աղոթքի։